Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Հայաստանում արտակարգ դրության ժամկետը երկարաձգվեց։ Հայաստանում կորոնավիրուսից պաշտպանվելու ամենաանվտանգ տեղը բանտն է։ ՀՀ կառավարությունն ավելի շատ օգտվում է արտակարգ դրությունից, սահմանագրագետ Գոհար Մելոյան։ Քրիստոնեական արժեհամակարգի և ավանդական ընտանիքի պաշտպանության նախաձեռնության համակարգող Հայկ Նահապետյանը իրավունք ԹՎ-ի տաղավարում։ Պատերազմի բովով անցած մարդիկ այլ հոգեբանություն ունեն։ Հայաստանի ազգային գրադարանի թվայնացված առցանց շտեմարանի սերվերը այրվել է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Հայաստանի կառավարությունը երկարաձգեց մարտի 16-ին հայտարարված և մինչև մայիսի 14-ը երկարաձգված արտակարգ դրության ժամկետը 2020 թվականի մայիսի 14-ից ժամը 17-ից 30 օրով, մինչև 2020 թվականի հունիսի 13-ը ժամը 17-ը ներառյալ ժամկետով։ Որոշման մեջ նշվում է, որ կորոնավիրուսային հիվանդության հետևանքով առաջացած արտակարգ իրավիճակը շարունակում է սպառնալ բնակչության կյանքին և առողջությանը և կարող է հանգեցնել անձանց կենսագործունեության բնականոն պայմանների խախտման։ Մայիսի 14-ին կառավարության նիստից հետո մամուլի կենտրոնում տեղի ունեցավ ՀՀ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի և ՀՀ առողջապահության նախարարի տեղակալ Լենա Նունուշյանի մամուլի ասուլիսը։ Իրավունք կոմը ուղաց 6 հարցից միայն առաջինն ընթերցվեց, նախապես պատճառաբանվելով, որ լրատվամիջոցների կողմից ուղարկված հարցերը շատ են։ Մեր առաջին հարցի մասով, ինչու ժամանակավոր ռեժիմով բաց չեք թողնում ազատությունից զրկվածներին կալանավայրերից, քանի որ շատ երկրներում կա նմանօրինակ պրակտիկա, ՀՀ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը նշեց, որ նմանօրինակ պրակտիկա կա միայն այն երկրներում, որտեղ առկա է գերբեռնվածության խնդիր քրեակատարողական հիմնարկներում։ Ռուստամ Բադասյանը նշեց, որ Հայաստանում կորոնավիրուսից պաշտպանվելու ամենաանվտանգ տեղերը քրեակատարողական հիմնարկներն են։ Իսկ ՀՀ առողջապահության նախարարի տեղակալն էլ հավանաբար մեզ և հանրությանը փոխանցելու ոչինչ չուներ։ Մանրամասները տեսանյութում։ Անցյուն իրավունք օրաթերթից Հայկ Գևորգյանը հարցնում է, ինչու ժամանակավոր ռեժիմով բաց չեք թողնում ազատությունից զրկվածներին կալանավայրերից, քանի որ շատ երկրներում կա նմանօրինակ պրակտիկա։ Ես այդ պրակտիկային արդեն անդրադարձել եմ, նախ նման պրակտիկա կա, նշեցի արդեն, այն երկրներում, որտեղ գերբեռնվածության քրեակատարողական հիմնարկների խնդիր կա, նորից նշեցի, որ երևի թե այս պահի դրությամբ ամենաանվտանգ տեղը կորոնավիրուսից պաշտպանվելու առումով քրեակատարողական հիմնարկներն են, և որևէ անհրաժեշտություն այդ մասով չկա, այնուամենայնիվ մի շարք դեպքերում նախարարությունը դիմել էր, գիտեք, գլխավոր դատախարությանը, որ եթե ոչ մեծ միջինձանության հանցագործությունների մասնախոսքը գնում անձը այդ մեղադրանքի շրջանակներում է կալանավորված, նմանատիպ դեպքերում միջնորդություններ են ներկայացվել, որպեսզի կալանքափանման միջոցը փոխվի, այնուամենայնիվ ևս որոշակի բեռնաթափում ապահովելու համար։ Անհրաժեշտություն չկա, դրա համար չի կատարվում։ Իրավունք կոմը զրուցեց սահմանադրագետ Գոհար Մելոյանի հետ, հասկանալու համար, արդյոք արտակարգ դրության երկարաձգումը չի հակասում ՀՀ սահմանադրությանը և մարդկանց տեղաշարժի սահմանափակումը որքանով է իրավաչափ։ Ի պատասխան հարցին տիկին Մելոյանը նշեց. Սահմանադրությունը թույլ է տալիս արգելել մարդուն մի շարք հիմնարար իրավունքներից և ազատ տեղաշարժից, սակայն երբ մենք հետևում ենք հայաստանյան կառավարության գործողություններին, այս ողջ ընթացքում տեսնում ենք մի շատ ցավալի փաստ, որ ՀՀ կառավարությունն ավելի շատ օգտվում է արտակարգ դրությունից, մի շարք սահմանափակումներ նախատեսելով, սակայն համաճարակի կանխարգելման պրակտիկ գործողությունները տեսանելի չեն։ Կառավարությունը մասնագիտորեն հենց այս խնդիրներին պետք է հրավիրի իր ուշադրությունը, այլ ոչ թե կրկին գնա սահմանափակումների ուղղությամբ։ Սահմանափակումների ձևաչափը ընտրողը կառավարությունն է, սակայն կառավարությունը պետք է գիտակցի, որ Հայաստանը իրավական պետությունը և քաղաքացիների տնտեսական և սոցիալական վիճակին խոչընդոտում է իր վարած անպատասխանատու քաղաքականությունը։ Մեր անլուրջ մոտեցման պատճառով է, որ հարևան պետություններից մի քանի անգամ շատ են Հայաստանի վիճակագրական տվյալները։ Մանրամասները իրավունք.com կայքում։
հստակ փաստաթուղթ գնում են բանակցություններ ավելին, ի պատասխան ԱԳՆ նախարար Զոհրաբ Մնացականյանի, մի քանի օր հետո ՌԴ ԱԳՆ ԱՊԱ գործակալությունը տվեց պարզաբանում, որի մեջ ոչ միայն նշվում է փուլային տարբերակի մասին, այլ նաև նշվում է այն կետերի մասին, որը իր մեջ ներառում է փուլային տարբերակը։ Բայց ՀՀ-ից կրկին որևէ արձագանք չեղավ։ Այսինքն հստակ է, որ գնում է բանակցություն, այդ բանակցություններն ընթանում են փուլային տարբերակի շուրջ, եւ վաղ թե ուշ Փաշինյանի փաստի առաջ է կանգնեցնելու բոլորիս։ Վստահաբար, սակայն մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ձախողենք փուլային տարբերակը։ Իրավունք TV-ի տաղավարում, անդրադառնալով ՌԴ ԱԳՆ նախարար Սերգեյ Լավրովի հնչեցրած հայտարարություններին եւ ՀՀ-ին խուսափողական ոչ հստակ պատասխաններին, ասաց քրիստոնեական արժեհամակարգի եւ ավանդական ընտանիքի պաշտպանության նախաձեռնության համակարգող Հայկ Նահապետյանը, առավել մանրամասն կարդացեք իրավունքի տպագիր համարում։ Դե ասեցինք, հիմա հայ ժողովուրդը այս խեղկատակի ձեռքը կրակն անգել, հորուսները չեն ընկել, ուրեմն կա փաստաթուղթ, գնումա բանակցություններ։ Ավելին, ի պատասխան Հայաստանի ԱԳՆ ղեկավար Զորաբ Մնացականյանի ի արձագանք Լավրովի հետ հայտարարության, կծկտուր ինչ-որ պատասխան, որով ինքը չերկեց, որ գնում են բանակցություն և կա փաստաթուղթ, մի քանի օր հետո Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, ԱՊԱ գործակալությանը տրվեց հաղորդագրություն, որի մեջ ոչ միայն նշվում է փուլային տարբերակի մասին, այլև այն կետերի մասին, որը իր մեջ ներառում է փուլային տարբերակը։ Հայաստանից որևից արձագանք չեղավ։ Այսինքն հստակ գնում է բանակցություններ, գնում է փուլային տարբերակի շուրջ, եւ դա մեկ տարուց ավել է, և վաղ թե ուշ Փաշինյան Նիկոլը փաստի առաջ է կանգնեցնելու և մեր հասարակությանը, մեր ժողովրդին, ինչու՞ չէ, նաև Արցախի, բայց կարծում եմ այլևս և քաղաքական կազմակերպությունները, իդեմս կուսակցությունների և անհատներ և պատերազմի բողով անցած շատ զինվորականներ այդ ամեն ինչը հասկանում են, որ Նիկոլը իր տերեր բավականին պրոբլեմներ ունենալու Արցախի հարցում, և վստահաբար մենք ամեն ինչ կանենք, որ ձախողենք փուլային տարբերակը։ Այնպես ինչպես 97-98-ին այդ փուլային տարբերակը ոչ թե ժողովրդով ձախողվեց, այլ ձախողեցին Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը և Սամվել Բաբայանը, սա փաստ էր։ Հիմա հերթը հասել է ժողովրդին, ժողովրդն է այդ փուլային տարբերակը ձախողելու առաջ հերթին Արցախի մեր հայրենակիցների քայլով։ Լև գրուպ փաստաբանական գրասենյակի տնօրեն Լևոն Բաղդասարյանը գրում է. «Ընդունված է կարծել, որ պատերազմի բովով անցած անձինք ունենում են այլ հոգեբանություն, այլ հոգեկերտված, ընդհուպ դժվար են համակերպվում և իրավամբ դեմքերին ու դեպքերին նայում են այլ աչքերով»։ Բնավ չեմ խրախուսում Սասուն Միքայելյանի գործողությունները օրեր առաջ կատարվածի վերաբերյալ, սակայն վերջինիս արարքի իրավական գնահատականը տալիս անհրաժեշտ է հաշվի առնել նաև արցախյան պատերազմի սինդրոմը, պատերազմ, որն ավարտվեց մեր հայրենիքի թափածարյան ու փայլուն հաղթանակի շնորհիվ։ Անհրաժեշտություն եմ տեսնում ԱԺ-ի պատին փակցնել նաև այն պատգամավորների նկարները, ովքեր մասնակցություն են ունեցել արցախյան հերոսամարտին։ Հայաստանի ազգային գրադարանի թվայնացված առցանց շտեմարանի սարքը, սերվերը, որի վրա պահպանվում է գրադարանի թվայնացված ողջ արխիվը, մայիսի 7-ին այրվել է, սակայն այդ մասին մինչև այսօր որևէ հրապարակային տեղեկություն չկա։ Միայն գրադարանի Facebook-յան էջում տեղադրված է հետևյալ հայտարարությունը. Հայաստանի ազգային գրադարանի հարգելի ընթերցողներ և հետևորդներ, գրադարանի առցանց էլեկտրոնային շտեմարանները ժամանակավորապես անհասանելի են տեխնիկական խնդիրների պատճառով։ Աշխատանքներ են տարվում խնդիրը հնարավորին սեղմ ժամկետում լուծելու և շտեմարանները հասանելի դարձնելու ուղղությամբ։ Իրավունքի հետ զրույցում ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության գրադարանային ոլորտի գլխավոր մասնագետ Նազելի Հովասափյանը անհեթեթ ու անտեղյակ պատասխաններ տվեց միայն շեշտելով. «Գիտեմ, որ տեխնիկական ինչ-որ խնդիրներ կա ու փորձում են վերականգնել»։ Իսկ ազգային գրադարանի տնօրեն Հրաչ Սարիբեկյանն էլ պարզվեց, որ բանից լրիվ անտեղյակ է, թե դեպքը երբ է տեղի ունեցել։ Մանրամասները կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։